Հարգելի գործընկերներ, կորոնավիրուսի համավարակի հետ կապված մեր գործերը լավ չեն։ Երեք արձանագրվել է 335 նոր դեպք, արձանագրվել է 70 մահ։ Եվ ես տեղեկանք եի ուզել կորոնավիրուսի հետ կապված մեր հանրության շրջանում առկա տրամադրությունների վերաբերյալ և այնտեղից զարմանալի փաստեր իմացա, նույնիսկ այն մասին, որ հանրության շրջանում նույնիսկ քննարկվում է, որ կառավարությունը մարդկանց փող է տալիս, որպեսզի նրանք համաձայնվեն դառնալ կորոնավիրուսի պացիենտ, այսինքն դրական ախտորոշումով, և դա ունի կոնկրետ բացատրություն, իբր միջազգային օգնություն ստանալու համար, շատ կարևոր է հիվանդների և մահերի թիվը, այլ հիվանդությունների պատճառով առաջացած մահերը գրանցում են որպես կորոնավիրուսով պայմանավորված մահեր։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ կրկին անգամ ընդգծել, որ կորոնավիրուսի առաջին օրվանից մենք որևէ ոչ ստույգ տեղեկատվություն հանրությանը չենք հաղորդել։ Եվ ի վերջո մեր կառավարությունը իր գոյության ողջ ընթացքում որևէ մանիպուլյատիվ գործողություն և տեղեկություն չի փոխանցել հանրությանը։ Իրավիճակը շատ ավելի լուրջ է, քան մենք կարող ենք պատկերացնել, կամ ավելի ճիշտ պատկերացնում ենք, և մեզ պետք է խստագույն միջոցներ ձեռնարկել համավարակը հսկողության տակ առնելու համար, որպեսզի ստիպված չլինենք նորից գնալ ամենածայրահեղ սահմանափակման միջոցառումների։ Մեր այս փուլում մարտավարությունը և մարտավարությունը հետևյալն է. մենք պետք է կարողանանք ապահովել կարանտինային պայմաններ առանց կարանտին հայտարարելու։ Այսինքն, ըստ էության, մենք պետք է կարողանանք իրականացնել կարանտին առանց կարանտինի։ Ընդ որում, գիտեք, որ պարետատունը փակ տարածքներում դիմակների օգտագործման պարտադիր պայման է ապահովել, և մենք այս համատեքստում պետք է ավելի ուշադիր լինենք, որովհետև քաղաքացիների կողմից շատ ճիշտ դիտարկում էր արված նաև սոցիալական ցանցերում, թե ինչու օրինակ, եթե փակ տարածքներում դիմակ կրել է պարտադիր, ինչու կառավարությունում և կառավարության քննարկումների ժամանակ այդ պայմանը չի պահվում, կարծում եմ շատ արդարացի և ճիշտ դիտարկում է, և մենք պետք է ապահովենք, որ նաև պետական կառավարման մարմիններում առանց դիմակի կարող են լինել մարդիկ միայն այն ժամանակ, երբ որ իրենց աշխատասենյակներում միայնակ են։ Մնացած բոլոր դեպքերում պետք է պարտադիր կրեն, այդ թվում միջանցքներում, նաև ճաշարաններում պետք է ապահովել պայմաններ, որպեսզի պատշաճ սոցիալական հեռավորություն ապահովվի։ Եվ էլի պարետատունը անցնում է աշխատանքների ավելի ինտենսիվ ռեժիմի, և ոստիկանությունը պետք է անցնի ավելի խիստ հսկողության, ընդ որում ես երեկոյան տուն վերադառնալիս նկատեցի, որ տաքսիների մեջ չեն պահում ոչ հաճախորդները, ոչ էլ վարորդները առավել ևս, ինչը նույնպես փակ տարածք է, և հանրային տրանսպորտում պարետատունը սահմանել է կանոններ իրավաբանական անձանց համար, թե ինչ հակահամաճարակային, ինչ կանոններով պետք է պահպանեն, պետք է առաջնորդվեն այս շրջանում։ Հաջորդ խնդիրը, որը շատ կարևոր է, մեր տեսչական մարմինները պետք է շատ խիստ հսկողություն սահմանեն այդ կանոնները չպահպանող ընկերությունների իրավաբանական անձանց նկատմամբ, բաց տարածքներում դիմակի առկայությունը պարտադիր է, և ուղղակի պարետատան որոշմամբ դա երևի այդքան էլ պատեհ չէ արձանագրել, բայց առաջինը, նախ պետք է պահել սոցիալական հեռավորություն, և երկրորդը, եթե սոցիալական հեռավորության պահպանման հարցում վստահ չենք բաց տարածքներում, իրար հետ շփվելիս, պետք է իրար հետ խոսելիս, պետք է պարտադիր հաղորդակցվել դիմակ ունենալով։
cam socialական պատշաճ հեռավորությունը պահելիս, որովհետև խոսալու ընթացքում, խոսելու ընթացքում վարակվելու հավանականությունը շատ մեծ է։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, ես խնդրում եմ, կոչեմ անում, եկեք այսպես ասած փչացած հեռախոսի ենթակառուցվածքի միջոցով կեղծ լուրեր չտարածենք կորոնավիրուսի մասին։ Կորոնավիրուսի մասին Հայաստանի կառավարության տված բոլոր տեղեկությունները, առանց բացառության բոլոր տեղեկությունները և գնահատականները օբյեկտիվ են և համապատասխանում են իրականությանը։ Այն գնահատականները, որոնք հնդացած փոխվում են, դրանք կախված են վիրուսի մասին նոր իմացության, նոր պրակտիկայի ձեռքբերման հետ։ Ամբողջ աշխարհը այսօր այդ վիճակում է։ Այսօր աշխարհում չկա երկիր, որ ինքը արձանագրի, որ ինքը 100%-ով արդեն ճանաչում է վիրուսը, գիտի նրա բոլոր պարամետրերը, եւ այդպիսով նոր գիտելիքի կամ նախկինում արձանագրած գիտելիքի վերանայման անհրաժեշտություն չկա։ Խնդրում եմ, եկեք արձանագրենք այս լրջությունը եւ ինձ համար եւ գործնական եւ գաղափարական առումով կորոնավիրուսի դեմ պայքարի կա մի գեր արդյունավետ միջոց, գեր արդյունավետ միջոց, դա անհատական պատասխանատվությունն է։ Սրանից ավելի էֆեկտիվ միջոց չի կարող լինել։ Իհարկե զուգահեռ նաև այլ միջոցները։ Եվ մեր, այո, մեր կառավարության գաղափարախոսությունն է, որ մենք այս հարցերը պետք է լուծենք անհատական պատասխանատվության, այդ թվում մեզնից յուրաքանչյուրի անհատական պատասխանատվության շրջանակներում, յուրաքանչյուր քաղաքացու անհատական պատասխանատվության շրջանակում, յուրաքանչյուր պաշտոնյայի անհատական պատասխանատվության շրջանակում։ Եվ ես խնդրում եմ, որ մենք բոլորս մաքսիմալ լրջությամբ վերաբերվենք։ Հակառակ դեպքում մենք նոր ցնցումների առաջ կկանգնենք։